վախենում եւ իսկապես չկա մի բան, որում կարող եք տեղավորել հարյուր հազարավոր մարդկանց, ովքեր պահելու են իրենց ինքնությունը, ովքեր լինելու են եկեղեցու կողքին եւ այն մարդկանց կողքին, ովքեր իսկապես արժեք են ստեղծում։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ տիկին Միրոքյան։ Լռություն։ Առաջարկ կա։ Նա, լռություն, լռություն, պարոն վարչապետ, պարոն վարչապետ, դրա մասին ելույթի ժամանակ։ Տիկին Գրիգորյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Լռություն, լռություն։ Ուրեմն պայմանավորվեցինք, կարծում եմ։ Պայմանավորվեցինք, ուրեմն հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ Ազգային ժողովի նիստերի դահլիճում պայմանավորվածություն ձեռք բերվեց ընդդիմադիր Հայաստան խմբակցության և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև, որ Հայաստան խմբակցության պատգամավորները համաձայն են գալ և տեսնել այն բոլոր ծախսերը, որոնք որ արվել են ամրացված շրջաններում։ Ոչ միայն։ Պատմեմ սա, լավ չեմ պատմում սա։ Եվ կարծում եմ օրվա հետ կապված, օրվա հետ կապված ես ձեզ կտեղեկացնեմ, տեսնենք, թե քանի պատգամավոր կգա։ Ուրեմն մի հատ ձեր 4-ը պլյուս 7-ը կհանենք, տակը ինչ կմնա կքննարկենք։